և 12 և 19 թվականի ընդունելի ժամանակ միշտ այդ միջադեպերի այսպես կամ այնպես մասնակից են եղել, կողմ են եղել, որովհետև հակառակորդ կողմը, հակառակ կողմը կամ մեր տեխնատրությունների ժամանակ միշտ բռնի ուժ է կիրառել, մեզ համար այն ժամանակ էլ հիմա էլ ոչ մի բան չի փոխվել, մեր նկատմամբ կիրառվի, թե քաղաքական ուժերի նկատմամբ կիրառվի, անընդունելի մեթոդներ են և քննադատելը միայն քննադատելի, ուղղակի մենք իշխանության դարձել ենք հարցբարձացնում, պահանջում ոչ թե միայն հրապարակավ, այլ ընդհանրապես, որ ի վերջո դուք եք ուսանողի կանխարգելով շատ լավ տեղակել, թե որտեղ ինչ խնդիրներ կա, որտեղ ինչ պրոբլեմներ է առաջանում, որը պետք է կանխարգելի քայլեր անեն, որ չլինի։ Եվ այս ընտրական համակարգի դեպքում այդ արճակատման երևույթները պետք է ավելի շատանան։ Բայց քանի որ որոշ մարդիկ կան, որոնք օգտվում են իշխանության հովանավորչությունից, պատճառը դա է դառնում։ Այն ինչ որ փոքրիկ միջադեպեր են լինում, երբ որ քաղաքացիների կամ թեկնածուների միջև անհասկանալի է, ինչ որ անհասկացություն է լինում, դա ես էլ նորմալ եմ համարում, բայց չեմ ուզում շահել շատ մեծացնել։ Կարող է լինի, հիմա մեզ հետ է լինում, ունես քարոզարշավի ժամանակ, երբ որ փորձում են կոնգրեսի ծրագիրը տալ կամ ներկայանալ, ինչ որ մարդիկ կա, որոնք դժգոհ են, մարդիկ չեն ուզում դիսպրել մեր հետ, լինում առանձին դեպքեր եղել են, բայց չի նշանակում, որ այդ մարդուն պիտի պարտադրենք կամ ձայն բարձրացնենք։ Կախված է նաև, թե այս գործընթացին ովքեր են մասնակցում։ Երիտասարդների դեպքում կարող է մի քիչ ավելի ագրեսիվ պահպած լինի, բայց ես կարծում եմ, որ ինչ պետք է իրենց հետ նաև տարիքով կամ հասուն մարդիկ լինեն, որոնք թույլ չտան։ Բայց այն ինչ որ տեղի ունեցել, որ կրակոց, դանակահարություն, դա ես ասում եմ հենց իշխանության մեղքով այն առումով, որ վերջի վերջերի որ նայում ենք այդ մարդկանց իշխանության հետ ազդեցությունը։ Ահա, չէ, հետաքրքիր։